Ադրբեջանական ցակմամբ Իսրայելի 7 քաղաքացի կասկածվում է Իրանի օգտին լրտեսության համար։ Լրատվամիջոցների տվյալով նրանք 2 տարվա ընթացքում մոտ 600 առաջադրանք են կատարել տեղեկություններ փոխանցելով Իսրայելի ռազմավարական կարևոր օբյեկտների մասին, որոնք վերջերս իրանական հրթիռային հարվածի թիրախ են դարձել։ Կասկածյալները ձերբակալվել են սեպտեմբերի 19-ին, նրանց դեմ շուտով մեղադրական հայց կներկայացվի լրտեսության և թշնամու հետ համագործակցության մեղադրանքով։ Մեղադրյալների մեջ կա 2 անչափահաս։ Նշվում է, որ Իրանի հետ համակարգումը տեղի է ունեցել թուրք միջնորդների միջոցով, որոնք ըստ իսրայելական կողմի կապված են տարածաշրջանի այլ լրտեսական ցանցերի հետ։ Ադրբեջանում արդեն երկրորդ օրը շարունակվող առատ տեղումների հետևանքով հեղեղվել են Բաքվի փողոցներն ու ճանապարհները։ Սոցիալական ցանցերի ադրբեջանական տիրույթում տարածվել են բազմաթիվ տեսանյութեր Բաքվի տարբեր հատվածներից։ Որոշ փողոցներ եւ թունելներ փակվել են, մեքենաներն ամբողջությամբ ջրի տակ են հայտնվել։ Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարները տարհանել են ավելի քան 30 մարդու։ Տուժածների մասին դեռևս տվյալներ չկան։ Եվրամիության արտաքին քաղաքական ծառայության ներկայացուցիչ Պետեր Ստանոն անդրադարձել է պայմաններին, որոնցում անցկացվել է Մոլդովայում Եվրամիության անդամակցության հանրաքվեի ընտրարշավը։ Մենք գիտենք, որ այդ քվեարկությունը տեղի է ունեցել Ռուսաստանի և նրա վստահությունը վայելող անձանց աննախադեպ միջամտության և ահաբեկման պայմաններում, որոնք փորձել են ապակայունացնել Մոլդովայում ժողովրդավարական գործընթացը, հայտարարել է Ստանոն, առանձնացնելով մասնավորապես ձայներ գնելու փորձերը և քարոշչությունը։ Եվրամիության ներկայացուցիչի խոսքով քվեարկությունը խափանելու ջանքերը շարունակվել են ամիսներ։ Եվրահանձնաժողովի ներկայացուցիչ Էրիկ Մամերն էլ հավելել է, որ Եվրամիությունը շարունակում է լիովին աջակցել միությանը միանալու Մոլդովայի ձգտումը։ Մոլդովայում անցկացված հանրաքվեին է անդրադարձել նաև Էմանուել Մակրոնը։ Ֆրանսիայի նախագահի խոսքով ապատեղեկատվության տարածումը չսասանեց մոլդովացիների վճռականությունը, որի ձգտումը միանալու եվրոպական ընտանիքին էլ ավելի ուժեղացավ։ Մոլդովան կարող է հույս դնել մեր աջակցության վրա իր եվրոպական ճակատագրի իրականացման գործում, հավաստիացրել է Ֆրանսիայի նախագահը։ Ըստ Մոլդովայի կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերջին տվյալի միաժամանակ անցկացվող հանրաքվեի և նախագահի ընտրության ժամանակ Եվրամիության անդամակցության օգտին քվեարկել է ընտրողների 50.46%-ը։ Նախագահի թեկնածուներից գործող նախագահ Մայա Սանդում ստացել է ընտրողների ձայների 42.45%-ը, իսկ նրա հիմնական մրցակից երկրի նախկին գլխավոր դատախազ Ալեքսանդր Ստոյանոգլոն 25.98%-ը։ Առաջիկայում տեղի կունենա նախագահի ընտրության երկրորդ փուլ։ Իսրայելի օդուժը 2 հարված է հասցրել Բեյրութի հարավային արվարձանին։ Ավելի վաղ Իսրայելի բանակը զգուշացրել էր, որ իր օդուժը Լիբանանի ամբողջ տարածքում, այդ թվում Բեյրութի շրջանում, նոր հարվածներ կհասցնի։ Հաղորդվել է, որ Իսրայելի գործողությունների թիրախում լիբանանյան խաղաղ բնակիչները չեն, այլ բացառապես Շիա Հզբոլահ կազմակերպության օբյեկտները։ Իսրայելի բանակը նաև հայտարարել է Սիրիայում Հզբոլահի հրամանատարներից մեկի չեզոքացման մասին, վերջինս պատասխանատու է եղել ֆինանսական հարցերի համար։ Դավիթ Մուրադյան լուրեր։